Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների տվյալներով 66-րդ հորիզոնականը զբաղեցնում է տնտեսական եւ կենցաղային ապրանքներ ներմուծող Արգե Բիզնես Սահմանապակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 2 միլիարդ 263 միլիոն 921 հազար դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 1 միլիարդ 134 միլիոն 382 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 1 միլիարդ 129 միլիոն 540 հազար դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 198 միլիոն 863 հազար դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 201 միլիոն 62 հազար դրամ եկամտահարկի գծով, 1 միլիարդ 493 միլիոն 612 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 30 միլիոն 514 հազար դրամ ակտիզային հարկի գծով և 339 միլիոն 670 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջեն։